Հանուն հոր և որդվո և ոգվույն սրբո ամեն։ Հունձն առատ է մշակները սակա, արդ աղաչեցեք հնձի տիրոջը, որպեսզի մշակներ հանի հնձի համար։ Սիրելի հավատավորներ, սիրելի ուխտավորներ, այսօր առաքելական մեր Սուրբ եկեղեցին տոնում է մեր առաջին լուսավորիչների Թադեոսի և Բարդոլոմեոսի հիշատակի օրը։ Լուսավորիչներ, ովքեր ըստ խոստման Քրիստոսի համբարձվելուց հետո, Սուրբ Հոգին ստանալուց հետո առաքվեցին Տիրոջ փրկչարար ավետարանը քարոզելու աշխարհի 4 ծայրերում։ Գիտենք պատմությունը, սիրելիներ, թե ինչպես Աբգար թագավորը, որ լուր էր ստացել Միջագետքում, Պաղեստինում, Երուսաղեմում մի հրաշագործի մասին, ով ժամանակին շատ այսպես անբուժելի հիվանդություններ էր բժշկում միայն մեկ խոսքով կամ հպումով, եւ ինքն էլ, որ տառապում էր բորոտությամբ, փափագում էր, որպեսզի այդ բժշկի հետ հանդիպեր, փափագում էր, որպեսզի նրան հյուրընկալեր իր արքունիքում, նախ իր մարմնի վերքերը բժշկելու համար եւ հետո իր հոգին նորոգելու համար։ Եվ հիշում ենք, թե ինչպես պատգամախոսների ուղարկեց Քրիստոսի մոտ, ովքեր եկան եւ Տիրոջը խնդրեցին, որպեսզի գա Հայաստան, գա հայոց Աբգար թագավորին, ով Եդեսիայի թագավորն էր, այժմ Ուֆա քաղաքը, գա եւ այնտեղ իր արքունիքում հյուրընկալվելուց հետո բժշկի թագավորին եւ նաեւ ասում է Աբգար թագավորը, որ լսել եմ հрьяաները քեզ հալածում են, արի եւ ես քեզ կպաշտպանեմ կամ եթե պետք է ես զորք կուղարկեմ, որպեսզի քեզ պաշտպանեն։ Բայց մեր Տերը Աբգար թագավորի խնդրանքին հետևյալ կերպ է արձագանքում, որ ինքը դեռ Երուսաղեմում անելիք ունի եւ երբ որ ինքը վերանա դեպի երկինք, դրանից հետո կուղարկի իր աշակերտներին։ Եվ այդ խոստման համաձայն, սիրելիներս, Պենտեկոստեից հետո Սուրբ Հոգին Թադեոս առաքյալին առաջնորդեց հայոց աշխարհ, ով եկավ Հայաստան, այցելեց Աբգար թագավորին, բժշկեց նրան, արքունիքը դարձի բերեց եւ մեհյանները քրիստոնեական տաճարների վերածեց, քրիստոնեական աղոթատեղիներ սարքեց։ Սակայն ինչպես գիտենք, մեր ազգը քրիստոնեությունը առաջին անգամ չկարողացավ այնպիսի խորությամբ ընդունել, ինչպես երկրորդ անգամ 301 թվականին։ Եվ Աբգար թագավորից հետո նորից էլի արքունիքը հեթանոս իշխանների ճշման ներքո դարձավ իր նախկին հավատալիքին, պիղծ դևերի հեթանոսական պաշտամունքին։ Եվ Հայաստանում էր թագավորում Աբգարի քրոջ որդին, Սանատրուկ թագավորը, ով եղավ նաև առաքյալների հալածիչը եւ նաև իր ձեռքով եւ իր հրամանով սպանել տվեց իր դստերը եւ առաջին քրիստոնյաներին, Ոսկյանց եւ Սուքիասյանց, որոնց հիշում ենք մենք անմեր պատարակների ժամանակ հիշատակության տեղում։ Հայաստանը, սիրելիներ, Քրիստոսի ավետարանը քարոզվելուց հետո դարձավ այն հայրենիքը, որտեղ պետք է մանուկ Քրիստոսը մեծանար եւ 301 թվականին արդեն ազգային պատկանելություն ստանար։ Ընդունված է շատ ազգերի կողմից, որ մեր եկեղեցուն Գրիգորյան են անվանում, փորձելով այսպես կամ միտումնավոր կամ չիմանալու արդյունքում մեզ կտրել առաքելականությունից։ Իսկ եկեղեցու վավերականությունը, սիրելիներս, ինչով է ճանաչվում, դրա առաքելականությամբ։ Որովհետև Աստծո միածին որդին, երբ որ երկինք էր համբարձվում, Գալիլեայում 11 աշակերտներին, իր առաքյալներին իշխանություն տվեց գնալու, քարոզելու եւ նաեւ մկրտելու, եկեղեցի հաստատելու։
Այս 11 առաքյալների իրավունքն էր եկեղեցի հաստատելը։ Եվ այս 11 առաքյալները իշխանություն ունեին դևերի վրա։ Եվ նաև իշխանություն ունեին մկրտելու, եւ արձակելու եւ կապելու։ Այս 11 առաքյալներն են, որ Քրիստոսի ավետարանը աշխարհի 4 կողմերը տարան եւ քրիստոնեական առաջին եկեղեցիները հաստատեցին։ Եվ որ երկրներում որ քարոզվեց Քրիստոսի ավետարանը եւ որտեղ հաստատվեց եկեղեցի, այդ եկեղեցիներն են, որ վավերական են իրենց առաքելականությամբ հանդերձ։ Եթե եկեղեցին չունի առաքելական հաջորդականությունը, ուրեմն այդ եկեղեցին հերձված է ստորներ, անջատված իրական առաքելականության հիմքից եւ ինչի արդյունքն են բազմաթիվ աղանդներ եւ կրոնական տարբեր կառույցներ։ Եկեղեցու առաքելությունը հասկանալու համար կամ դրա վավերականությունը հասկանալու համար պետք է ճշտենք դրա առաքելությունը։ Որն է եկեղեցու առաքելությունը? Հոգե փրկությունը, հոգու փրկությունը։ Մարդուն մեղքի գերությունից ազատելով Աստծու արքայությունը տանելը։ Իսկ դա ինչպես է տեղ ունենում? Ըստ Նիկոդեմոսի հետ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի երկխոսության, ասում է միջև վերստին չծնվես, Աստծու արքայություն չես մտնի։ Վերստին ծնունդը մկրտության մասին է խոսքը։ Եթե որևիցե եկեղեցի կոչված կամ կրոնական կառույց չունի առաքելականության հիմքը, չունի նաև վավերական մկրտությունը, հետևաբար չունի նաև հոգե փրկչական իր առաքելությունը։ Ուստի նրանց նպատակ այլ բան չէ, քան պառակտելը Աստծո տունը եւ ինչպես մոլորեցնող գայլեր Աստծո անմեղ գառներին հափշտակելն էր այս նպատակը։ Գուցե գեղեցիկ քարոզներ են խոսում, գուցե գեղեցիկ այսպես ժամանակակից լեզվով, հասանելի ու հասկանալի լեզվով է խոսում մարդկանց, ընկալելի, ավելին քան մեր գրաբարն է, բայց սիրելիներ, չմոռանաք, որ չարը ավետարանը ինձանից եւ ձեզանից ավելի լավ գիտի։ Եվ կարող է ավետարանի խոսք օգտագործել, որպեսզի մարդկանց մոլորեցնի։ Ըստ այն խոսքի, որ Տերն է զգուշացնում, գայլեր կգան գարան մաշկով, մորթիով։ Եվ շատերը իմ անունից կքարոզեն, բայց ես իրենց չեմ ճանաչի։ Սիրելիներս, յուրաքանչյուր եկեղեցու վավերական իրավունքի հիմքը պետք է լինի առաքելականությունը։ Մեր եկեղեցում այդ հիմքը հաստատեց, դրեց Սուրբ Թադեոս առաքյալը։ Դրա համար հայոց հայրապետությունը կոչվում է նաև Թադեոսի հայրապետություն։ Կոչվում է նաև հայոց գահը հայրապետական Թադեոսի աթոռ։ Եվ նրանք, ովքեր որ փորձում են մեզ կտրել առաքելական այդ քարոզչությունից, քարոզչության արդյունքում հիմնադրված լինելու իրավունքից, նրանց նպատակը ազնիվ չէ, ովքեր որ միտումնավոր են անում դա։ Մենք ասում ենք նախկին լուսավորիչներ Թադեոս եւ Բարդողիմեոս կամ առաջին լուսավորիչներ։ Մինչև Գրիգոր լուսավորիչը մեր երկիրը արդեն լուսավորված էր, պայծառացած էր, Տիրոջ ավետարանը այստեղ քարոզված էր, ինչպես երեկվա ավետարանի մեջ էր ասում մեր Տեր Հիսուս Քրիստոսը, եկա կրակ գցելու, եւ այնպես եմ ուզում, որ այդ կրակը բորբոքված լինի։ Այդ կրակը Աստծո խոսքն էր, որը ամբողջ աշխարհի վրա գծվեց, եւ այդ կրակը տարածողները առաքյալներն էին, բորբոքողներն էլ իրենք էին։ Եվ հիմա մենք պետք է բոր պահենք այդ կրակը, Աստծո Սուրբ Հոգու կրակը, որը իր ճանապարհին հափշտակում եւ ոչնչացնում է ամեն անմաքրություն, ամեն փայտեղեն նյութ, ծղոտ, ինչպես ավետարանն է ասում, եւ դրա ճանապարհին հանդիպած
ազնիվ մետաղը ավելի ուրեղացնում, մաքրացնում, ավելի թրծում եւ ավելի սրբում։ Երեկոյան մի խոսք, որը շատ էսպես դիպուկ եւ պատշաճ է մեր օրերի համար, Գևորգ Էմինից, որը նաեւ իր մեջ այս իմաստն է ներառում, ասում է մեզ շատ մի սեղմեք, որովհետեւ ադամանդ կդառնանք։ Այդ փորձությունը քրիստոնյային այդպիսին է դարձնում, երբ որ շատ է ճնշում սեղմում, քրիստոնյան ավելի է կարծրանում, ավելի է բյուրեղանում։ Եվ ամեն անմաքուր բան իր մեջ սպանելով ինքը ավելի սրբվում։ Եվ ավետարանի խոսքը, որը կրակի պես աշխարհում պետք է տարածվի եւ այն բորբ պետք է մնա, պետք է թրծի, պետք է մաքրի եւ սրբագործի առողջությունը։ Մեղքից ազատի այն եւ հետո վերադարձնի արդեն սրբված մաքուր ձևով իր արարչին։ Այդ կրակը վառեց Քրիստոս, տարածեցին առաքյալները, բայց այդ կրակը միշտ վառ պետք է պահենք մենք բոլորս։ Սիրելիներ, հնում ընդունված էր, որ այսպես երբ որ կրակը դեռ չկար, տարածված չէր, մարդիկ արթուն հսկում էին օջախի մոտ, ցեղերում այսպես, նախնադարի մասն է խոսքը, որպեսզի կրակը չհանգնի։ Մեկը անպայման կրակը հսկում էր, եւ դա անում են հերթափոխով։ Եվ այսօր էլ Տիրոջ վառած կրակը պետք է հսկենք, որ ավելի բորբոքվի։ Պետք է այդ կրակի վրա մենք փայտ դնող լինենք եւ ուշադրություն դարձնենք, որպեսզի քամիներն ու անձրևները այն չհանգցնեն։ Եթե մենք այդ կրակը նախ մեր ներսում հանգցնենք, հետո նաեւ մեր երկրի մեջ, մենք կորցնելու ենք, սիրելիներ։ Մենք կորցնելու ենք Տիրոջ այն խոստումը, որի հասցեատերն ենք։ Մենք կորցնելու ենք որդեգրի իրավունքը։ Մեզանից առնվելու է այն մեծ պատիվը, որ Աստված է տվել մեզ եւ ուրիշներին է տրվելու։ Մենք պատժվելու ենք մեր իսկ մեղքերի պատճառով, սիրելիներ։ Եվ պատժվում ենք, եւ շատերը չեն էլ գիտակցում։ Սիրելիներ, հալածանքը եւ պատիժը չպետք է շփոթենք։ Երբեմն մարդիկ պատիժը որպես հալածանք են մեկնաբանում։ Այդպես են անում աղանդավորները, երբ որ իրենց հանդիմանում ես կամ հակառակում ես իրենց պիղծ քարոզչությանը, ասում են մեզ հալածում են։ Նաև երբեմն մենք մեր մեղքերի պատճառով որ պատժվում ենք, դառնում ենք կեղծավորի պես ու ասում ենք հալածվում ենք։ Պետք է զանազանենք պատիժը հալածանքից։ Պատիժը գալիս է ժամանակ, երբ որ դու թողնում ես Աստծո փեշը։ Իսկ հալածանքը, երբ որ դու մտնում ես Աստծո ձեռքի տակ, քայլում ես իր պատվիրանների հնազանդության ներքո, իր ճանապարհով, իր խոսքով եւ իր կամքը կատարելով։ Քննենք մեզ, այսօր մենք պատժվում ենք, թե հալածվում ենք։ Քանիսն են քրիստոնյա մեր հայրենակիցներից, մեր քույրերից եւ եղբայրներից, քանիսն են ահել են մաքուր քրիստոնեական հավատքը, որի համար երբեմն առիթը պաշտ չենք թողնում, գլուխ ենք գովում, պարծենում ենք ուրիշների մոտ։ Ում հարցնես, կասեն այո, Թադեոսն ու Բարդողոմեոսն են Հայաստանում քրիստոնեությունը քարոզել։
Բայց հարցնես ինչպես, անգամ այդ դասագրքային պատմությունը չգիտեն շատերը։ Թե ինչպես եղավ, որ առաքվեցին առաքյալները Հայաստան, ինչպես եղավ, որ քարոզեցին, ինչպես եղավ, որ հալածվեցին եւ նահատակվեցին։ Եվ ինչ էին բերել իրենց հետ։ Այսօր Մայրաթորի գանձարանից, որտեղ պահվում են մեր նվիրական սրբությունները, դուրս է բերվում նաև տիրակող Սուրբ Գեղարդը։ Գեղարդ, որը Հայաստան է բերել իր հետ Թադեոս առաքյալը։ Եվ որպես սրբազան մասունք, որպես Աստծո նյութական շոշափելի ներկայություն նաև թողել մեր լեռնաշխարհում, հայկական հայոց աշխարհում։ Իսկ Թադեոս Բարդոմեոս առաքյալը ներողություն Հայաստանը բերել իր հետ Նարդոսի այն անուշահոտ յուղը, որով Մարիամը խաչվելուց առաջ օծեց Քրիստոսին։ Եվ այդ յուղը հիմք դարձավ Մյուրոնի, որը մինչև այսօր մեր եկեղեցին անխախտ ձևով պահում է։ Ամեն անգամ, երբ որ նոր Մյուրոնի օրհնվում, հնից նորին խառնվում է։ Եվ այդ անուշահոտ յուղը, որը նախկինում օգտագործվում էր թագավորներին, մարգարեներին օծելու համար, այսօր այդ անուշահոտ յուղով օծվում եք դուք բոլոր մկրտվածները։ Օծվում ենք մենք քահանաներս, եպիսկոպոսները եւ հայրապետները։ Մեր վրա կրելով կնիքը, տերունյայի նշանը, որով դու հավաստում ես, որով դու հայտարարում ես, հռչակում ես, որ դու հայ քրիստոնյա ես, առաքելական մեր Սուրբ եկեղեցու զավակ։ Սիրելիներ, Բարդողմեոս առաքյալը նաև իր հետ է բերում աստվածամոր պատկերը, Կիպարիսի տախտակի վրա նկարված պատկերը, որը գիտեք պատմությունը, իրեն որպես շնոր առաքյալները տվեցին, քանի որ չէր հասցրել Տիրամորը հրաժեշտ տալ ննջումից առաջ, եւ որպես մխիթարություն այդ պատկերը նվիրեցին Բարդողմեոս առաքյալին։ Նաև Թադեոս եւ Բարդողմեոս առաքյալից առաջ Հայաստանը բերվում Աբգար թագավորի պատգամաբերների կողմից Տիրոջ անձեռակերտ պատկերը։ Հայաստանը, բացի որ այս սրբությունների պահող իր մեջ կրող երկիրն է, նաև Հայաստանը այն երկիրն է, որը որ Քրիստոսին ազգային պատկանելություն տնեց։ Ես երեկոյան քարոզի մեջ խոսեցի, այսօր էլ կասեմ շատ գեղեցիկ, այսպես համեմատություն տանելով։ Պատկերացրեք Քրիստոսին ամեն տեղ հալածեցին, ուր գնաց չընդունեցին, օթևաններ չտվեցին Քրիստոսին։ Հրեաների մեջ իր յուրայինների կողմից չընդունվեց